Շնորհակալություն, Մեծարգո նախագահություն, հարգելի գործընկերներ, սիրելի քաղաքացիներ, ես ներողություն եմ խնդրում օրակարգից շեղվելու համար, սակայն չեմ կարող բացարձակ չեմ պատրաստվում ներքաղաքական հարցերից խոսել։ Մի վարկյան, միաթեք ձեր ձեռը հետ դրեք ու հանգստացեք։ Տիկին Գրիգորյան, մի պատասխանեք ինձ, մի պատասխանեք ինձ։ Տիկին Գրիգորյան, խնդրում եմ մնալ օրակարգի շրջանակներում։ Բոլորին, ստեղ խնդրում եմ մնալ օրակարգի շրջանակներում։ Ես ներողություն եմ խնդրում, սակայն հարցը ոչ թե որևէ ներքաղաքական խնդրի է առնչվում, այլ առնչվում է Արցախի մեր հայրենակիցների համար շատ կարևոր և բացառապես հումանիտար հարցի։ Ես ցանկանում եմ հրավիրել մեր միջազգային գործընկերների ուշադրությունը այն փաստի վրա, որ օրեր շարունակ Արցախում գազի մատակարարումը իբր տեխնիկական պատճառներով չվերականգնելու պատրվակով Ադրբեջանը փաստացի գազի ձրկել էր և ջերուցումի ձրկել էր Արցախահայությանը և վերջապես վերականգնվել էր գազամատակարարումը մի քանի ժամով, սակայն երեք կրկին Ադրբեջանի կողմից այն դադարեցվել է և սա խստորեն դատապարտելի է։ Ես կարծում եմ, որ մեր միջազգային գործընկերները պետք է անհապաղ քայլեր ձեռնարկեն, մենք իհարկե առաջին հերթին եւս Արցախի իշխանությունների եւ ռուսական խաղապահ ուժերի հետ միասին համագործակցելով զբաղվում ենք այս խնդրով եւ շարունակելու ենք զբաղվել, սակայն ես պահանջում եմ, որպեսզի Ադրբեջանը ժամ առաջ, րոպե առաջ վերականգնի գազի մատակարարումը, կրկնում եմ, սա բացառապես հումանիտար հարց է եւ հրավիրում եմ մեր միջազգային գործընկերների ուշադրությունը այս հարցին։ Շնորհակալություն։